Սահմանադրական հանրաքվեն Լեռնային Ղարաբաղում ամենայն հավանականությամբ կանցկացվի 1 ամսից ըստ նախնական տեղեկությունների փետրվարի 20-ին։ Ղարաբաղի խորհրդարանը 3-20 կողմ 7 դեմ եւ 1 ձեռնպա ձայներով հավանություն է տվել նախագծին։ Դեմ քվյարկած ընդդիմադիր վերածնունդ խմբակցության ղեկավար Հայկ Խանոմյանը պնդեց, փաստաթուղթը միայն 1 նպատակ ունի՝ Պակո Սահակյանի իշխանության վերարտադրությունը։ Իշխանության վերարտադրությունը ավելին է կատարվում, այսինքն կատարում է 1 անձի իշխանության վերարտադրություն։ Պակո Սահակյանի երկրորդ պաշտոնավարումն ավարտվելու է մի քանի ամսից։ Ըստ գործող սահմանադրության երրորդ անգամ նա չի կարող առաջադրվել նախագահի պաշտոնում։ Իսկ ահա առաջարկվող նախագիծը ենթադրում է, որ նոր նախագահին այս տարի կընտրի գործող խորհրդարանը։ Ընդդիմադիր պատգամավորը կասկած չունի, որ երկրի ղեկը նորից փաստացի երրորդ անգամ կստանձնի Պակո Սահակյանը։ Այս ազգային ժողովը դեմ է քվեարկել միայն օրինագծերին, որոնք ես եմ ներկայացրել։ Որևէ օրինագիծ, նախագիծ, որը ներկայացվել է նախագահականի կամ կառավարության կողմից, այս ազգային ժողովը ի վիճակի չի եղել դեմ լինել եւ ամբողջովին կատարել է նախագահականի հրահանգները։ Ավելին, այս անցումային շրջանի ավարտից հետո էլ, երբ 2020 թվականին միաժամանակ կանցկացվեն նախագահական եւ խորհրդարանական ընտրություններ, Սահակյանի վրա նորից չի տարածվի 2 անգամից ավելի առաջադրվելու արգելքը։ Պակո Սահակյանը կարող է տեսականորեն նախագահել մինչև 2030 թվականը, առաջադրվելով թե 20 թվականին, թե 25 թվականին։ Հայկ Խանոմյանի համոզմամբ առանց Երևանի հետ համաձայնեցնելու Ղարաբաղի իշխանություններն այս ծրագիրը կյանքի չէին կոչի։ Վերածնունդ խմբակցության ղեկավարը անձամբ Սերժ Սարգսյանին է տեսնում սահմանադրական այս փոփոխությունների հետևում։ Սերժ Սարգսյանը հասկանում է իրեն ավելի լոյալ նախ խմբի վերարտադրություն ապահովել, նկատի ունեն Պակո Սահակյանին եւ Պակո Սահակյանի ոչ քաղաքական շրջապատը։ Իշխանական ժողովրդավարություն խմբակցության ղեկավար Վարդգես Բաղարյանը մինչդեռ հակադարձում է։ Պակո Սահակյանը դեռ չի հայտարարել, որ ցանկանում է պահպանել աթոռը։ Իրենք առհասարակ չեմ կարծում, որ կարող է գտնվել որևէ մեկը, ով որևէ պաշտոն, որևէ աթոռ կարող է ավելի բարձր գնահատել, քան ժողովրդի շահը կամ երկրի անվտանգությունը։ Արցախը այն վիճակում չէ, որ պաշտոնակռիվ լինի, գտնում է, որ դրանք շարունակումներ են։ Բացի այդ, այս անցումային փուլում, հիշեցնում է պատգամավորը, նախագահի թեկնածուն ինքը չի առաջադրվելու։ Թեկնածուն ինքը չէ, որ որոշում է առաջադրվել կամ չառաջադրվել, քաղաքական ուժերն են թեկնածուցին առաջադրելու։ Այնպես որ սպասենք, տեսնենք, ես հիմա չեմ կարող ասել, ինքը առաջադրվելու է ուսանողների կողմից, թե չի առաջադրվելու։ Եթե օրենքի խախտում չի, ուրեմն նաև ժողովրդավարությունը չի հարված։ Նախագծին դեմ է քվյարկել նաև դաշնակցությունը, սակայն ինչպես փոխանցեց խմբակցության ղեկավար Դավիթ Իշխանյանը, իրենք իշխանության վերարտադրության վտանգ չեն տեսնում, համաձայն չեն կառավարման ընտրված մոդելի հետ, երբ կառավարությունն աշխատելու է նախագահի գլխավորությամբ եւ ծրագրով, այսինքն երկրի ղեկավարը նաև վարչապետի լիազորություններ է ունենալու։ Ռեսուրսների հակակշիռների մեխանիզմի կարևորությունը մեր մոտ որոշակի թերահավատություն եւ մտահոգություն է առաջացնում։ Սա չփորձակված մի կառավարման համակարգ է, չի կարող արդյունավորել տնտեսական, քաղաքական զարգացում ապահովելու, ինչպես նաեւ ժողովրդավարական սկզբունքներ ավելի խորացնելու։ Դեմ քվյարկած դաշնակցություն եւ վերածնունդ խմբակցություններում կարծում են, նոր սահմանադրության օրոք Ստեփանակերտը կարող է թեկուս քիչ, բայց եղած միջազգային աջակցությունն էլ կորցնել։ Շահագրգիռ կողմերի, ինչպես նաեւ այն կառույցների, որոնք որ աշխատում են եւ փորձում են նպաստ բերել, մեզ ինչ որտեղ կարող են չընդունել կամ չընկալել, ինձ համար հասկանալի չէ այս ամեն։ Մյուս կողմից նաեւ Ղարաբաղի միջազգային ճանաչման գործընթացում մենք միշտ կարևորել ենք Ղարաբաղում ժողովրդավարական սկզբունքների արմատավորումը։ Տարբեր խորհրդաներում կային բարեկամության խմբեր Արցախի հետ, եւ գլխավոր հաղթաթուղթը այն էր, որ Արցախը ավելի ժողովրդավարական երկիր է, որ Արցախը ժողովրդավարություն է ի հակառակ Ադրբեջանի ավտորիտար ռեժիմի։ Այս դեպքում եւ մենք կատարում ենք այնպիսի փոփոխություններ, ինչ որ կատարում են Ադրբեջանը, եւ նույնպես համանդրություն է փոխվում նույն անձի կամ ընտանիքի ձեռքում իշխանությունը պահելու համար,
ապա սա բոլորովին հասկանալի չի կարող լինել, ոչ մեր ժողովրդի, ոչ մեր բարեկամների կողմից։ Հայկ Խանոմյանը կարծում է, ոչ ի շտապ կձևավորեն, դաշնակցությունում հարցը դեռ չեն քննարկել։